Տատուլի նուն դռան շունն ա, որ ճանաչի կամ չճանաչի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի ընտրությունը։ Զատուլինը կամ Զատուլինի նման հարյուրատ Զատուլին, ում դռան շունն ու շներն են, որ այսպիսի հայտարարություններ հնչեցնեն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ընտրությունը կատարելու է եւ դրա արդյունքում բոլորը պարտավոր են այդ ընտրության հետ հաշտվել։ Հիմա գիտեք, իսկ կներեք, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրի իրենց հետևի գրպանում տեղավորված թեկնածուին, իրենք ընդունելու են այդ արդյունքները։ Խնդիրը Փաշինյանի հետ է, դե խնդիրը հայ ժողովրդի ընտրության հետ է։ Սա պետք է հասկանալ։ Ասում է, Փաշինյանը երբեք չի թաքցրել իր հակառուսական հայացքները եւ հանրապետության Ռուսաստանի հետ հարաբերությունների լիակատար խզման միտումը կշարունակվի նրա վերընտրվելու դեպքում։ Նման պարագայում Ռուսաստանը պարզապես չպետք է պաշտոնապես ընդունի ընտրությունների արդյունքները։ Տո գլուխը պատին ա տվել Ռուսաստանի Դաշնությունում հայերի գրպանում, անդրավարտիքում տեղավորված երկու գրոշ դեմը որ շպրտած Զատուլինը։ Զատուլինն ո՞վ ա։ Կամ առհասարակ ինչի մասին է։ Հայ ժողովուրդն ա ծալել, փաթաթել ու ոլորել Ռուսաստանի Դաշնությանը այս տարածաշրջանում 2020 թվականի իրողություններից հետո։